Պարոն Մամիջանյան, Բրյուսելյան տեղ ունեցած հանդիպմանը նախ կուզեի անդրադառնայիք, ըստ ձեզ ինչու Ալիևը չի ներկայանում եվրոպական հարթակում բանակցություններին, սա փաստորեն երկրորդն է այս ամսվա ընթացքում, ձեր գնահատմամբ ինչու, պատճառը որն է, և կուզեի նաև անդրադառնայիք Նիկոլ Փաշինյանի նոր գաղափարին, որը վերաբերում է խաղաղության խաչմերուկին, ինչպես իրենք են դա անվանում, ինչ հեռանկար ունեցող նախագիծ է սա, և ըստ էության սա վերաբերում է ապաշրջափակմանը տարածաշրջանում կոմունիկացիաների, նոյեմբերի 20-ից հետո ապաշրջափակման հարցով զբաղվում էին երեք երկրների փոխվարչապետերից կազմված այդ հանձնաժողովը, նրանց համանախագահությամբ ստեղծված հանձնաժողովը, որը կարծես թե տևական ժամանակ էլ նիստ չի արել։ Դուք արդյոք կարծում եք, որ սա հնարավոր է փոխարինի այդ հանձնաժողովի աշխատանքներին, և այլևս նոյեմբերի 9-ի 9-րդ կետով այդ պրոցեսը տեղի չի ունենալու, կամ առնվազն դրա դրույթներով չի շարունակվելու աշխատանքը։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հա, եկեք Կիևի վերջից սկսենք։ Փաշինյանի երեկվա հայտարարությունից կարող ենք անել հետևյալը։ Հայրենիքի հանձնումը, դավաճանությունը, շնորհավորում եմ, արդեն նաև լոգո ունի, խորհրդանշ ունի։ Փաշինյանը երեկ մեծ հպարտությամբ ասում էր, մենք նույնիսկ դավաճանություն անելու լոգո ենք մտածել, ու տենց ահագին ուրախ էր դրանով, անուն են դրել այդ գործընթացին։ Ցանկացած հակահայկական գործողությունը այսուհետ, ու դա տևական ժամանակ արդեն, փաթեթավորվելու է խաղաղություն բառով, խաղաղության կապիտուլյացիա, խաղաղության հող հանձնել, խաղաղության բանակը կազմալուծել, այդ իրանց նոր բրենդինգն է, նորմալ է։ Ես դեռ չեմ ստացել այդ բրոշուրը, այսպես ասած, երբ որ ստանամ, ծանոթանամ, անպայման կմեկնաբանեմ, սա այդ բրոշուրի մասով։ Անցնենք խաղաղություն առհասարակ եզրույթին։ Փաշինյանը վերջին 5 տարվա մեջ խաղաղությունից երբ խոսել է, զոհեր են եղել, հարյուրավոր, հազարավոր։ Ես սարսափում եմ, երբ որ ինքը խոսում է խաղաղությունից։ Երկակի զգացումներ են, սովորաբար ես նողկում եմ, երբ որ ինքը խոսում է, իսկ երբ որ մասնավորապես խաղաղությունից է խոսում, սարսափում եմ, որտեվ դրան միշտ զոհեր են հաջորդում։ Հիմա եկեք անցնենք բովանդակայինին։ Ես լավ չեմ պատկերացնում, թե ինչպես կարող է փոխարինվել այդ հարթակը, որտեվ այն պարագայում առկա էր ինչ-որ գոնե գործառութային, հա, ինչ-որ տրամաբանություն, այս պարագայում դեռևս իմ համար դա անհասկանալի հարթակ է, չեմ ասում, որ վատ հարթակ է, բայց չեմ հասկանում, թե ինչ մակարդակով է իրականացնելու աշխատանքային խումբը, որն է հանելու, և այլն, և այլն, և այլն։ Հաջորդ ու ամենահետաքրքրականը, առաջ եթե Հայաստանի Հանրապետությունը մի փրկություն և հույս ուներ, որ Ալիևը բանակցություններին չգնա, Փաշինյանը այդ բանակցությունների, կոնկրետ այդ բանակցությունների ժամանակ հող չի հանձնի, այդ հույսը վերացավ, որտեվ Ալիևի առանց գնալու էլ հակահայկական որոշումներ են կայացվում, ինչքան ուզում է այնց արշավներ անեն, այսօրա Հելովին չէ, մի քանի օրից է Հելովինը, Հելովինյան արշավներ անեն, միևնույն է, այդ նույն մարդիկ են, որոնք հաղթելու էինք, ասում էինք 44 օրյայի ընթացքում, հիմա էլ ասում են հաղթել ենք Գրանադայում, Գրանադայում Հայաստանի Հանրապետությունը հաղթանակ չի գրանցել, առնվազն անկլավների մասով անասելի խոցելիություն է ստեղծվել, վտանգ է առաջանում երկու միջպետական կարևորագույն ճանապարհի կորստի, Տիգրանաշենի դեպքում փաստացի հստակ կորստի, այսինքն Սյունիքին միացնող մեր հիմնական ճանապարհը վերանում է, իսկ Տավուշի հատվածի պարագայում առնվազն վերահսկողությունը Ադրբեջանը ունենալու ուղիղ Հայաստանը Վրաստանին կապող երկու ճանապարհներից մեկի նկատմամբ, եթե չասեմ, որ այդ երկու ճանապարհներից մեկն էլ է կորելու, այնտեղ նայած թե ոնց է հանձնելու այս անգամ, սա թե Գրանադայում ինչա տեղի ունեցել։ Առաջի հարցը վերաբերում էր, ես ուղղակի ուզում էի հասկանալ, ինչու չի գնում Ալիևս ձեզ այդ եվրոպական հարթակում այդ հանդիպումը։ Ես չեմ կարող խոսել, թե ինչու չի գնում,
Բայց փաստացի եկեք արձանագրենք, որ իրը գնալ չգնալը կապ չունի, մեկը հակահայկական որոշումներ է կայացնում Փաշինյանը, ստորագրում հակահայկական փաստաթղթերի տակ, նոր ԿՊ-ական խմբակի ներկայացիչները ասում էին, որ ոչ կառուցողական, բայց ինչ եղավ? Ալիևը մի քանի տարի առաջ շատ կառուցողական գործընկեր էր Փաշինյանի կարծիքով, այդ ինչ եղավ հանգարց? Ես առասակ չեմ ուզենա ժամանակիս մեծ մասը ծախսեմ, բայց երբ որ այստեղից այնքան լկտիություն են ունենում, որ մեր քաղաքացիներին փորձում են խաբել, ասում են, որ Հռոմի ստատուտի ստորագրությունը անվտանգային երաշխիք է, լուրջ եք ասում, այսինքն ես չույն եմ պատասխան, բացի պաշտոնական տարածված տեղեկատվությունից, թե ինչ է Ալիևը, չի, այլ ինչի տեղի չի ունենալու բրյուսելյան քննարկումները, բայց զարգացումները ոչ մի լավ բան չեն ուշում.